Ողջույն սիրելի հայրենակիցներ, ուղիղ եթերում նրանտապանն է։ Եվ այսօր մենք զրուցելու ենք Սուրեն Բետոլայի հետ։ Նա Երևան Հեր կլինիկայի պլաստիկ վիրաբույժ է, տրիխոլոգ։ Բարև ձեզ, դոկտոր։ Բարև ձեզ, ես էլ ողջունում եմ բոլորին, հուսամ, որ լավ հարցազրույց կլինի, լավ խոսքեր։ Օգտակար պետք է լինի, դոկտոր ջան, հազիվ մենք կարողացել ենք, ձեր ժամանակը գիտեմ շատ-շատ սուղ է, և մենք մեր խնդրանքով դուք կարողացել եք մի փոքր ժամանակ հատկացնել, որպեսի և մեզ դիտողների հարցերին պատասխանել, և եթե իրենք ուղիղ հարցեր էլ չտան, իմ հարցերի միջոցով իրենք կարողանան ստանան իրենց հետաքրքրող հարցերը։ Եվ այսպես, կա կյանք մաշկի տակ, ասում են ձեր կլինիկայի մասնագետները, կյանք մաշկի տակ, հա, դուք դրանով եք զբաղված փաստորեն, և այն մարդիկ, ով տարբեր պատճառներով, հիմնականում երևի ստրեսից դուք կասեք պատճառները, որոնք են, բախվում են այսպիսի խնդրի հետ, ինչպիսին է մազաթափությունը կամ սակավամազությունը, մարդիկ դե ասում են, լավ, ոչինչ, այսպես դա մեծ հիվանդություն չէ, խնդիր չէ, բայց շատ նյարդայնանում են, այդ ստրեսը ոնց որ կուտակվում է և ավելանում է, այնինչ շատ հանգիստ կարող են այդ խնդիր լուծեն, ճիշտ է։ Եվ առաջին իմ հարցը տամ, և արդեն ձեզ չխանգարեմ, և մի քիչ էլ ձեր մասին, որովհետև գիտեմ, ես նախաբանում ասացի, որ դուք շատ զբաղված եք, և գիտեմ նաև, որ միշտ չէ, որ Հայաստանում եք լինում, բայց ուր էլ որ գնաք, վերջում ոնց որ ձեր ոտքերը բերում են Հայաստան, և դուք վերադառնում եք կլինիկա և ձեր պացիենտներին, համեցեք։ Սկզբից ներողություն խնդրեմ, եթե իմ հայրենը մի քիչ դենց ձեր նման հիանալի չի, առաջին հերթին, երկրորդ հերթին իմ մասին պատմեմ, այո, այն ինչպես որ նշեցիք, ես փորձում եմ հիմնականում Հայաստանում լինել, բայց երբեմն լինում է, որ ամիսներ դուրս եմ Հայաստանում չեմ, այլ երկրում եմ, բայց մոտավորապես 12 տարի է, որ որոշել եմ ապրեմ Հայաստանում, Երևանում, հիմնականում փորձում եմ Երևանում լինել, բայց այո, ճիշտ եք իրավացեք, դուք ես երբեմն Հայաստանից դուրս եմ, բայց դա հիմնականում վիրահատություններով և ասենք աշխատանքային արումով կլինի, բայց դարվա ոնց որ 12 ամսվա ընթացքում հիմնականում փորձում եմ լինեմ Երևանում և աշխատեմ մեր հայերի հետ։ Իսկ այն ինչպես որ ձեր հարցերի մեջ նշեցիք, մազի հետ կապված և ես մի անգամ կնշեք ձեր հարցը, սակավամազություն, այո, ես ասեցի կա մազաթափություն և կա սակավամազություն, սա լրացուցիչ մարդիկ ավելի նախ պատճառը որն է, ստրեսից է լինում, թե ինչ խնդիր է լինում, ինչ որ կարող է սխալ շամպունյով են լվանում, ընդհանրապես պատճառը, և հետո դա էլ լրացուցիչ ստրես է, չէ, առաջացնում մարդու մոտ, երբ որ նրա մոտ այդ պրոբլեմն է։ Ես ձեր հետ այս հարցով համամիտ չեմ, ասեմ, որ մենք այսօր ունենք մի առանձին մասնագիտություն, որը որ գոշվում է տրիխոլոգիա կամ մազաբանություն, դա տարբեր պատճառներ կա մազաթափության համար, բայց այն դասական մազաթափությունը, որը որ մենք խոսում ենք տղամարդկանց մոտ ավելի շատ հայտակալի գլխամաշկի 3 դիմային հատվածներում, դա հիմնականում պատճառը ստրեսից չի, շատերը դա կապում են ստրեսից, դա չգիտեմ ապրելակերպից, այո, դուք իրաբացիք կարող այս ստրեսից մազաթափություն առաջանա, բայց այն մազաթափությունները, որը որ ստրեսից են կամ լարված նյարդային վիճակից կարող առաջանա, դա հիմնականում կլինի ժամանակավոր, այսինքն հիմնական բնույթ չի գրում, կարող մի ամսվա ընթացքում մազերը նոսրանա, բայց ամիսների կտրվածքով մինչև 6-8 ամսվա կտրվածքով դա վերականգնվի, բայց այն դասական մազաթափությունը, որը որ է սկսվում դիմային հատվածներում և տարածվում է 3 մաս դիմային հատված, այսինքն դիմային, միջին և գագաթնային հատվածում, դա դասական անդրոգեն ալոպեշիա, այդպես կոչված հիվանդություն է, կամ ասեմ խնդիր է, եկ չէ ասենք հիվանդություն, այո, դուք ճիշտ եք, Հայաստանում ցավոք սրտին շատերը տեղեկացված չեն
Եվ այդքան էլ լուրջ չեն վերաբերվում, այսինքն երբ որ կա մազաթափություն, երբ որ կա մազի հետ կապված խնդիրներ, ասում են լավ, եղանակից ա, ջրից ա, շամպուից ա, սկսում են այսենց ինչ-որ փոփոխություններով սխտոր են գլխին քսում, ձու են Ես դեմ չեմ, չեմ ասում սեխտորը երբեմն կարող է օգնակար լինի, բան չունեմ ասելու, կամ երբեմն լսում եմ որ մեկը մյուսին խորորտա դալի օրինակի համար ես ինչ որ տեղ եմ խմել, ինչ որ վիտամիններ եմ խմել, ինձ օգնակար է եղել, եկեք դուք էլ օգտագործեք, ասեմ ձեզ, ավելի քան հազարավոր բաժար կարա լինի մազաթափության համար։ Ոնց եւ ինչպես կարելի է բուժել կամ կանգնացնել մազաթափությունը, ասեմ ձեզ, պետք է ճիշտ ախտորոշում դերվի։ Ճիշտ ախտորոշումը շատ մեծ նշանակություն ունի։ Ասեմ ձեզ, ինձ շատերը դիմում են, մինչև իմ մոտ այցելել է, արդեն որոշել են, օրինակ թերապիաներով ասում են, ինչ որ պլազմոթերապիայի համար եմ ուզում կամ ձեր մոտ այցելեմ կամ մեզոթերապիայի համար եմ ուզում կամ ձեր մոտ, իսկ ես հարց եմ տալի, ինչու համար եք դուք դա որոշել, ինչ որ այլ բիժիշկ ձեզ խորհուրդ է տվել, ասում են չէ, իմ ընկերը օրինակ արել է շատ գոհա, ասեմ ձեզ, մեզոթերապիան, պլազմոթերապիան, այն ինչպես որ դուք նշեցիք, երբեմն սեխտոր կամ եւ այլ ինչ որ բույսական միջամտություն է, բոլորի համար չի կարա օգնակար լինի, բայց ինչ պետք է արվի, պետք է ճիշտ ախտորոշում դերվի, ճիշտ ախտորոշումը իհարկե սկսում է տրիխոսկոպիայից, այսինքն մի հատուկ սարք ունենք, որ գլխամաշկը եւ մազերը մենք ավելի հեշտ բացատրեն, միկրոսկոպի տակ կտեսնենք, կուսումնասիրենք, դրանից հետո եթե հարգավոր լինի երբեմն ընդհանուր արյան անալիզ եւ այլ անալիզներ կարողան նշանակենք, մինչեւ հասկանանք պատճառը ինչ է, ու դրանից հետո այո, հնարավոր է բուժել, երբեմն հնարավոր է կանգնացնել, ընթացքը այդ ակտիվ process-ը, բայց այն դասական մազաթափություն է, որը որ թղամարդկանց մոտ ավելի շատ տարածված է, չեմ ասում դա տարիքային է, ժառանգական է։ Նայեք, եթե անդրոգեն ալոպեշիայի մասին ուզենանք խոսենք, անդրոգեն ալոպեշիան դե դուք բարեք օգտագործում ինչի՞ դա։ Անդրոգեն ալոպեշիան այն մազաթափությունն է, որը որ ես եւս մի անգամ ասում եմ, դիմային հատվածներում այստեղից է սկսում մազաթափությունը, հետո տարածվում է ամբողջ 3 հատվածի վրա, այսինքն դիմային հիմնական թղամարդկանց մոտ է լինում, բայց դա չի նշանակում կանանց մոտ դա տեղի չի ունենում, կանանց մոտ այլ երբա տեղը ունենում, այսինքն պատկերը մի քիչ ուրիշ ձև է, ինչպես է, դա արդեն այս կողմից դեպի ոնց որ գլխամաշկի մեջտեղի հատվածն է տարածվում կանանց մոտ կամ աջ կամ ձախ կողմից, բայց եթե ուզենանք դոկոզային հարաբերությունով հաշվի առնենք, հիմնական մինչև 70% տղամարդիկ են ավելի շատ տարապում այդ անդրոգեն ալոպեշիա կամ ալոպեշիայի, ալոպեշիա նշանակում մազաթափություն, անդրոգեն մազաթափության պատճառով իրանց մոտ կլինի խնդիրներ տղամարդկանց մոտ, դա 50% գենետիկորեն, հա, 50% կապված է հորմոնի հետ կապված, այսինքն անդրոգեն հորմոնի հետ, անդրոգեն հորմոնի մի երանգ կորություն ունի, դա գոշվում է դիհայդրո տեստոստերոն, դա գալիս է տղամարդկանց մոտ, այսինքն մազարմատի սնուցման ճանապարհ է փակում, եւ այդ պարագայում ոչ թե մազերը թափում են, այլ մազերը օր-օրին ավելի շատ նոսեր անում են եւ շատ բարակ են դառնում, ճիշտ է պատկերը տենց է երևում, ոնց որ այդ հատվածներում մազ չկա, բայց եթե մենք տրիխոսկոպիայով կամ միկրոսկոպով նայենք եւ դիտենք, կտեսնենք որ այդ հատվածներում մազեր կան, բայց մազերը արդեն աղվամազեր են դարձել, այսինքն սոխուկները կան,
Նայեք, մազը չի կարում աճի զուտ դրա համար, որ հորմոն է սնուցման ճանապարհը փակում։ Եվ ինչ եք անում դուք։ Նայեք, այս պարագայում աշխարում, ասեմ ձեզ, տրիխոլոգիան շատ ժամանակակից ոնց որ գիտություն է։ Դա այսօրվա տրությամբ երկու ճանապարհով են առաջ գնում։ Առաջինը փորձում են մինչև, ասեմ ձեզ, ամենափիկ տարիքը կամ ամենա այն թեժ տարիքը լինում է 18-ից մինչև 35 տարեկան։ Այսինքն 18-ից է սկսած մինչև 35 տարեկանում թղամարդկանց մոտ, եթե այդ մազաթափությունը դեղի է ունենում շատ ակտիվ, դրանից հետո արդեն 10% է փոփոխությունը։ Եկեք sense բացատրեմ ձեզ։ 18-ից մինչև 35 տարեկանում կարող է ցանկացած որևէ տղամարդու մոտ, ով որ ունի այդ հակումը գենետիկորեն, այսինքն մազերը առաջինը պետք է ռեակցիա տան այդ հորմոնի հանդեպ, դա գենետիկորեն տեղի է ունենում, այսինքն գենետիկի ճանապարհով է գալի այդ ոնց որ առանձնահատկությունը։ Եթե դա դեղի ունեցավ, կարող է մի տարվա ընթացքում 18-ից մինչև 35-36 տարեկանում ավելի քան 40% իրանց մազերը կորցնեն, երեք հատվածներում, որը որ նշեցին՝ դիմային միջին և գագաթնային հատվածում կամ այլ կերպ ասած վերտեքսում։ Դա ոնց կարելի է դրա դեմը առնել։ Մենք պետք է հորմոնը իջացնենք, եթե ուզենանք մարմինի մեջ դա իջացնել, մի քիչ այն չի, քանի որ գիտեք, թղամարդկանց հորմոնը իջացնել, բնականաբար լավ հետևանքներ չունի։ Մենք երբեմն փորձում ենք դեղայինով, այսինքն մաշկի վրա դա իջացնել, ունենք դեղեր, որը որ կարելի է նշանակել, կան բույսեր, որը որ կարելի է օգտագործել գլխամաշկի վրա, հնարավորին դանդաղացնել process-ը։ Եվ երբեմն գալիս են 22 տարեկանում, 25 տարեկանում արդեն մազերը մինչև 90% կոպիտ ասած կորցրել են։ Այս պարագայում մենք առաջարկում ենք փոխպատվաստում, քանի որ էլ սպասելու կարիք չկա, այլ ինչ պետք է սպասեն։ Տեսեք, ես ներկայացրեցի ձեզ որպես պլաստիկ վիրաբույժ։ Եկանք խոսանք այդտեղ փոխպատվաստում եւ պլաստիկ վիրաբուժություն։ Հիմա այդ երկու անվանումների հետ եկեք փորձենք ծանոթանալ։ Լավ։ Նայեք, այն ինչպես որ գիտեք, մազի փոխպատվաստում է այսօր մեր վիրահատության ոնց որ թիրախնա մազերի հետ կապված։ Մենք ունենք տարբեր վիրահատություններ, այն ինչպես որ նշեցինք, ես որպես պլաստիկ վիրաբույժ ռինոպլաստիայի մասին էլ տեղեկացված եմ եւ այլ էսթետիկ եւ կոսմետիկ վիրահատությունների հետ կապված աշխատել եմ եւ նույնիսկ տեղեկացված եմ։ Փոխպատվաստում է պլաստիայի տարբերվում է։ Պլաստիայի ժամանակ մենք փոխում ենք ինչ որ տեսքը, ինչով հատելով, կարելով եւ նոր տեսք ենք տալի։ Օրինակի համար ռինոպլաստիայի ժամանակ բոլորի համար այդ սովորական դասական քթի վիրահատությունն է գոչվում, եթե терմիններով եմ խոսում, կարող ասել շատերը ասեն այդ ռինոպլաստիան ինչ է։ Ռինոպլաստիայի ժամանակ մենք ճիշտ է, քթի տեսքն է փոխվում, բայց մազի փոխպատվաստումը նշանակում է մի տեղից ուրիշ տեղ մազերը դեղափոխել։ Օրինակի համար դուք լսած կլինեք լիարդի փոխպատվաստման մասին կամ երիգամի փոխպատվաստման մասին։ Մազի փոխպատվաստումը նույն process-ը, այսինքն մենք մի հատվածում, որը որ տվյալ պասենտի մոտ կա ավելի բարձր խտության մազեր, մազարմատները, ճիշտ անուն է մազի փոխպատվաստում, բայց մազարմատները մի տեղից ուրիշ տեղ դեղափոխում են։ Ասենք ծոծրակից, հա, հետևի։ Այո, հիմնականում գլխամաշկի հետևի հատվածը ամենա բարձր խտությամբ մազազասկույտը մազազասկույտն ունենում, եւ եկեք հաշվի առնենք, որ անդրոգեն մազաթափության ժամանակ ինչ էլ լինի, այդ հետևի հատվածի մազերը չեն տապելու։
երբեմն մեր բարեկամների մոտ կամ զանոթների մոտ դեսած կլինեք 80 տարեկան կամ ինչ որ 80 տարեկանում կամ 90 տարեկանում պապիկներ կլինեն, որը որ հիմնականում մազեր չունեն, բայց հետևի հատվածը մազազասկույտը պահպանվում է։ Դա ամենաորակյալ եւ համապատասխան մազազասկույտա մենացած գլխամաշկի համեմատությամբ, բայց նույնիսկ կարելի է մուրուկից վերցնել եւ այսօրվա դերուսամ մարմինից տեղափոխում են գլխամաշկի համար, բայց դա հելադեր փորսա շրջանի մեջ է, այդքան արդյունապետ չի եղել, այսինքն դոկոզային հաջողության գործակից է այդքան բարձր չի, երբեմն ավելի ցածր մարմինից, այսինքն օրինակի համար ինչ որ դոշերի մազերից տեղափոխել գլխամաշկի վերա, դա այդքան էլ հաջողված չի այսօրվա դերուսամ գոնե։ Չեն մնում, չեն նախ եւ առաջ, այն ինչպես որ ասեցի, մենք փորձում ենք այսպես պլաստիկայի օրենք գործուն ունի, երբ որ մենք մենք մաշկի փոխպատվաստում ենք ունենք այսօրվա դերուսամ, երբ որ մենք ուզում ենք փոխպատվաստման դիմենք, փորձում ենք ավելի մոտիկ տեղից օգտագործենք, այսինքն եթե մենք գլխամաշկի համար ուզենանք առաջին դոները համարենք, գլխամաշկի հետևի հատվածի մազերն են, երկրորդը մորուքը կարա լինի, ինչպես գիտեք ավելի մոտիկ են, բայց մարմինի մազերը ավելի թույլ են մազարմատներով եւ իրանց աճի շրջանը տարբերվում է գլխամաշկից, դա կարա պատճառ դառնա առաջինը հաջողության գործակիցը իշնի։ Մենք օրինակի համար մեր կլինիկայում ունենք մինչեւ 97% հաջողության գործակից, փոխպատվաստում է, գիտեք, ցանկացած փոխպատվաստում է չի կարող 100%-անոց հաջողված լինի, եկեք սենս պատկերացնենք 100 հատ մազից 97 հատ մազը հաջող աճելու է, դա բավականին լուրջ թիվ է, իսկ երբ որ գնում ենք մարմինի փոխպատվաստման մասին ենք խոսում, այդ պարագայում արդեն այդ հաջողության գործակիցը բնականաբար իշնելու է։ Այսինքն դուք ո՞նց եք այդ տոկոսը, դուք կապը պահում եք։ Ես խորհուրդ չեմ տալի։ Մեկ հարց, կապը պահում եք ձեր, ասենք, նրանց հետ, ով ձեզ մոտ բուժվել է, եւ մի տարի հետո նորից կամ հրավիրում եք, ստուգում եք, կամ հեռախոսով թեկուզ կապվում եք եւ փորձում եք պարզել, իսկ գուցե ներողություն մահացան այդ սոխուկները, ես սոխուկ եմ ասում, գուցե սխալ եմ ասում։ Չէ, եկեք ես մի քայլ հետ կանգնեմ, ես անցյալ ոնց որ նախքին խոսքես ավարտեմ, մարմինիս ես խորհուրդ չեմ տալի այս օրվա դերուսամ, եթե պասենտը այցելում է եւ ինքն է ուզում եւ ընդունում այդ ամեն ինչը, այդ պարագայում հնարավոր է տեխնիկապես դա արվի, բայց հենց մեր կլինիկայի եւ իմ խոսքը ստեղից է սկսում, շատերը գիտեն մազի փոխպատվաստում է մնացած վիրահատությունների նման, մի օր գալիս են վիրահատության ու դա ավարտվում է ու դրանից հետո արդեն իրանք պետք է ուղղակի է սպասեն, չէ, մեր մոտ դեղի ա ունենում մի տարի մենք հետևում ենք, սկզբից ամեն օր նկար ենք պահանջում մեր պասենտներից, նկար ուղարկում են, երրորդ օրը, 7-րդ օրը, եթե տենում ենք նկարի մեջ ամեն ինչ, ամեն օր նկարները ուղարկում են, երրորդ եւ 7-րդ օրը այցելում են մեր կլինիկայում, մինչեւ 14-րդ օրը, դրանից հետո ամեն ամիս մենք հետևում ենք, նկարներ ենք պահանջում, երբեմն ասում ենք այցելեք կլինիկա, դա մինչև մի տարի, ինչի համար, քանի որ արդյունքը մի տարուց է երևում, այսինքն մի տարի հետո է երևալու մազի փոխպատվաստում է, մի քիչ տարբեր, եկեք ես պատմեմ հետ վիրահատական շրջանի մասին, ուզում եք։ Դոկտոր ջան, եկեք մենք գովազդի դուրս գանք, որից հետո ես կխնդրեմ ցուցադրել արդեն ձեր վիրահատությունները եւ մենք կդիտենք ինչպես է եղել, ինչպես դարձավ հետո, եւ այնուհետեւ դուք արդեն կպատմեք իդ վիրահատականը։ Գովազդ է եթերում, սիրելի հայրենակիցներ։
Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Երևան Հեր Կլինիկայի պլաստիկ վիրաբույժ տրիխոլոգ Սուրեն Բետոլլայի հետ։ Դոկտոր Սուրեն, ես ճիշտ եմ, ես գիտեմ, որ Հայաստան հատուկ ձեր օգնությանը դիմելու համար տարբեր երկրներից դիմում են, և ես գիտեմ, որ դուք ունեք անգամ ինչ-որ զբոսաշրջային փաթեթներ, մի քիչ դրա մասին, որովհետև մեզ ոչ միայն Հայաստանում են լսելու, ոչ միայն հիմա Լոս Անջելեսում, թերապես շատերն են լսելու, շատ երկրներից են լսելու։ Այն ինչպես որ մեր հարցազրույցի սկիզբը նշեցի, ես վերադարձրել եմ Հայաստան ու Երևանում ապրում եմ, ու երբ որ մենք տեսնենք մեր հարևան երկիրները, եկեք չքնարգեմ արդեն վարձա, տեսնում եք իրանք բժշկական տուրիզմով շատ ուժեղ զբաղվում են։ Իսկ մենք մեր Հայաստանում այդքան ուշադրություն չենք դարձնում, ես չեմ ուզում ասենք չենք անում, բայց այդքան ուշադրություն չենք դարձնում, այսօր Հայաստանը իր դիրքով և իր հնարավորություններով կարա լավագույն երկիրներից մեկը լինի տուրիստական առումով և բժշկական տուրիստական առումով, մեդիկալ տուրիզմ, այս ձև գոշված մեդիկալ տուրիզմը մենք կարողանում ենք Հայաստանում զարգացնել։ Այո, մենք առաջին օրվանից, երբ որ Հայաստանում սկսել ենք մեր գործը այդ ոլորտում, այս ոլորտում, փորձել ենք, որ անպայման տենս անենք, որ դերսից նախ և առաջ մեր առաջին հայրենակիցները, մեր հայրը, ովքեր մինչև այլ այսօր էլ ասեմ ձեզ, բավականին հաջողվել ենք, այսինքն տենս չի, որ դա միշտ ուզել ենք արել ու չենք արել, հիմնականում մեր հայրը գալիս են Եվրոպայից, Ամերիկայից, մեր մոտ այցելում են, նախ և առաջ գալիս են իրանց հայրենիքին, և ես մի անգամ իրանց բարեկամներին ենք տեսնում, և իրանց հայրենիքը, երբեմն գալիս են մարդիկ, ովքեր որ երբեմն չեն եղել հայ են, բայց երբեմն Հայաստանում չեն եղել, գալիս են ստեղ և երկու նպատակով, առաջինը բարեկամներին տեսնել, հայրենիքին տեսնել և երրորդն էլ կարելի ասել վիրահատության համար մազի փող պատվաստում է, որ մենք այսօր Հայաստանում փորձում ենք այդ զբոսաշրջության բժշկությանով էլ զբաղվենք, մեդիկալ տուրիզմով էլ զբաղվենք նույնիսկ։ Այո, փաթեթներ շատ ունենք, եթե կան մարդիկ, ովքեր որ ուզում են ավելի մանրամասն իմանալ, կարան կլինիկայի հետ կապ հաստատեն, այդ առումով հարցեր տան, մենք ունենք տարբեր փաթեթներ, բժշկական առումով ես այսօր փորձում եմ ամեն ինչ բացատրեմ ձեզ, բայց այն մանրամասների համար կարող եք զանգահարել մեր կլինիկայի համարներով, այն ինչպես եթե չսխալվեմ հիմա էկրանի վրա երևումա, չէ՞, այսպահին երևում, այո, զանգահարեք, հարցերեք փաթեթների մասին, շատ հետաքրքիր փաթեթներ ունենք, երկու նպատակով, առաջինը նույնիսկ կարանկան Հայաստան պետետվեն ընտանիքով, շատերը գալիս են ընտանիքով, և նույնիսկ մազի փող պատվաստում է ավելի մաճելի գենով, քան դե Եվրոպայում և Ամերիկայում կարողանում են մեր զարայություններից օգտվեն։ Ես ձեր կլինիկայի մասին կարդալով, ծանոթանալով նյութերին, տեսա, որ խորհրդատվությունը անվճար եք տալիս, մի քիչ այդ մասին, նախ ինչու եք անվճար տալիս, որ դեպքում է անվճար։ Նայեք, ես այն ինչպես որ նշեցի, 12 տարի Հայաստանում եմ ապրում, մեր հայերի մեծամասնությունը, մանավանդ եկեք մի քայլ հետ կանգնեմ, ասեմ, որ մազի թերապիան պահանջում է ժամանակ, դա օրինակի համար սուր ինֆեկցիայի նման չի, որ սուր վարակի նման չի, որ անտիբիոտիկներով արակի մեջ մի շաբաթվա ընթացքում կամ 10 օրվա մեջ հնարավոր լինի ինչ-որ փոփոխություն տեսնել, մազի թերապիան առնվազն պահանջում է ամիսներ, 5-6 ամիս, եթե մազաթափությունը սուր ինֆեկցիայի հետևանքով չի, մենք խորհրդակցությունը անվճար ենք դրել, առաջինը, որ մարդիկ ցանկացած
հնարավոր ֆինանսական հնարավորություններով կարողանան այցելեն մեզ։ Գոնե ճիշտ խորհրդակցություն ստանալ, դեն շինի որ այն ինչպես որ դուք նշեցիք, ամիսներով, սեկտորներով ուզենան բուժում ստանան, ես չեմ ասում սեկտորը վատ է, բայց երբեմն բոլորի համար չի գարա օգնադար լինի։ Կան ճիշտ դիագնոզ դրվի, գոնե իրանք էլ իմանան իրանց խնդիրի մասին։ Եվ մենք այնտեղ ունենք զարայություններ որևէ վեճարովի, բայց այցելությունը լիովին անվճար է, թե խորհրդակցության համար, թե follow-up կամ հետևելու համար, թե թերապիա, թե հետվիրահատական շրջանում, մենք սա անվճար ենք սահմանել, որ այցելեն ժողովրդը։ Նկարները դիտելով ես տեսա, որ մորուքել բեխեր եք անում, դա ինչ է, ինչ եք անում, հաճախ են դիմում մուրուքի հետ կապված, այո, կան հաջող ավելի շատ մազերի հետ կապված են դիմում, բայց այո, գլխամազերի, բայց մուրուքի հետ կապված էլ, այո, կան տղամարդիկ, որևոր իրանց մուրուքը լիովին չի աճում, կամ նոսերա, այո, այցելում են, մենք ուսումնասիրում ենք, եթե խնդիրը կապված չի հորմոնների հետ կապված, այսինքն հորմոնի խնդիր չկա, այդ Պարագայում կարելի է մուրուքի փոխպատվաստման համար պատրաստվել։ Բարի, գովազդից առաջ խոստացել էինք ետ ուրեմն վիրաբուժական։ Հետ վիրահատական։ Հետ վիրահատական, այո, ընթացքի մասին։ Այն ինչպես որ նախկինում նշեցի, մազի փոխպատվաստումը պլաստիայից տարբերվում է, այսինքն մենք մի հատվածից ուրիշ հատված մազարմատները կամ սոխուկները տեղափոխում ենք, միայն սոխուկներ չի, պապուկ հուսվածքելա։ Հետ վիրահատական շրջանը այսպես է ընթանում, առաջին ամսվա ընթացքում ևս մի անգամ նշեմ, մազարմատ ենք մենք տեղափոխում, առաջին ամսվա ընթացքում հետ վիրահատական շրջանում մազերը թափվելու են, մազարմատները մենում են, բայց մազերը թափում են։ Երրորդ ամսվանից հետ վիրահատական շրջանում աճի շրջանը է սկսելու, մազերը առաջին աճի շրջանում ավելի բարակ են, շատ բարակ են և թույլ են, ամեն ամիս անցնելով մինչև 12-րդ ամիսը հետ վիրահատական շրջանում այդ աճի շրջանը շարունակում է, մինչև որ հասնենք այդ ոնց որ վերջնական արդյունքին։ Դա այն ինչպես որ նշեցի, մի տարի տևելու է, այսինքն եթե այսօր որևէ մեկ են դիմելու է մեզ, վիրահատությունը ավարտվում է, մի տարի հետո մենք տեսնում ենք վերջնական արդյունք է, այդ մի տարվա կտերվասկով մենք պետք է անպայման կապը պահպանենք մեր պասենտի հետ։ Երբեմն կան մարդիկ գնացել են այլ երկերում, վիրահատություն են ստացել կամ վիրահատվել են, գալիս են ինձ ընդդիմում, ասում են հետ վիրահատական շրջանում ես իրոք չգիտեմ ինչ անեմ, կապը բիժիշկի հետ չեմ կարողանում պահպանել, զանգում եմ կլինիկա, ասում են այսօր ինքը այստեղ չի, ու գալիս են մեզ են դիմում հետ վիրահատական շրջանում, ասեմ ձեզ, համարյա կարելի ասել, որ մինչև 50% կարևորը հետ վիրահատական շրջանը, անգամ 50% վիրահատություն, 50% հետ վիրահատական շրջան է, ինչպես պահպանել, ինչեր օգտագործել, եթե երրորդ ամսվանից աճի շրջանը է սկսեց և մազի աճը այսպես չի եղել, որը որ մենք սպասում ենք, եթե այդ ամսվանից հետ ա եղել, համապատասխան չի այդ աճի շրջանը, որը որ այդ պասենթը օրինակի համար 5-րդ ամսվա մեջ ա, բայց աճի շրջանը ավելի թույլ ա, այդ ամեն ինչի համար կա լրասուսիչ թերապիաներ, դա կարա լինի մեզոթերապիա, պլազմոթերապիա, լայզերոթերապիա, ասեղոթերապիա, դա արդեն կորոշենք ընթացքում։ Տարիքն էլ երևի նշանակություն ունի, չէ՞։ Այո, տարիքը նշանակություն ունի և գլխամաշկի արյան շրջանառությունն էլ շատ կարևոր է, քանի որ այնինչպես որ մենք նշեցինք, մենք ազատ
մազարմատներ ենք տեղափոխում։ Արյան շրջանառությունը իրանք պետք է ինքնուրույն անոտավորեն, այսինքն արյան կապը ստեղծեն մարմինի հետ։ Ու դա շատ կարևոր է, առաջին 10-14 օրվա ընթացքում դա տեղի է ունենում։ Այնտեղից այդ առաջին 14 օրվանից է սկսած մինչև 12-րդ ամիսը, որը որ արդեն հիմնական արդյունք է երևալու, մենք ամեն ամիս եւ առաջին օրերին ամեն օր կապ է պահպանում ենք մեր պացիենտների հետ եւ փորձում ենք այս սպեսիֆիկ յուրահատուկ առաջ ընթացքը հետևենք, քանի որ ասեմ ձեզ, շատերը գալիս են մեր մոտ, ասում են «Ենգերես գնացել է, ես հիմինչ երկիրում, ինչ որ վիրահատությունն է արել, մազի փոխպատվաստում, ժողովրդի լեզվով մազ է գրակել եւ այլն եւ այլն»։ Ես էլ եմ տեսել, ինձ շատ է դուր եկել, ես էլ եմ ուզում, ասենք, վիրահատվեմ եւ այլն։ Ասեմ ձեզ, մազի փոխպատվաստումը, այն ինչպես որ նշեցինք, շատ կապ ունի պահեստային մազերը։ Պահեստային մազերը այն մազեր են, որը որ գտնվում են դոնոր հատվածում, գլխամաշկի հետևի հատված։ Ու այդ մազերը սպեսիֆիկ են, մարդկա շատ մազեր չունի այդ հատվածում, մարդկա շատ խիտ մազեր ունի, պասենտ ունենք, որ օրինակի համար իրա մազերը շատ բարակ է, ունենք պասենտ իրա մազերը շատ հաստ է, այդ սպեսիֆիկ առանձնահատկությունները շատ կապ ունի արդյունքի հետ։ Դոկտոր ջան, իսկ ուրիշը կարող է դոնոր լինել։ Ասեմ ձեզ, չէ, այսօրվա դրությամբ չունենք այդ հնարավորությունը, ոչ թե մենք չունենք Հայաստանում, աշխարհում այդ ուղղությամբ աշխատում են, մի հատ լուծում կա, որ դոնոր մարդ է, այսինքն ով որ ուզում է իր մազերը որպես դոնոր օգտագործել ինչ որ այլ անձը, պետք է այս տարի գա, 10 հատ մազ փոխպատվաստենք, մի տարի հետո հետևենք, տեսնենք, որ այդ մարմինը իրականում ընդունել է այդ 10 հատ մազը, եթե ընդունի այն մարդը, ովքեր որ ստացել է այդ մազերը, այդ պարագայում մի տարի հետո հնարավոր է էլի որոշ քիչ չափերով մազի փոխպատվաստում իրականացնել, բայց ընդհանուր առումով կարելի ասել աշխարհում, քանի որ մի տարի պետք է պասենտ է սպասի, նորից ևս մի տարի է սպասի, հետո կարող է մարմինը չընդունի այդ մազերը, պետք է այդ մազերը հերացվի, բարդությունները ավելի ռիսկային է, քան դե իրականում արդյունք է, այդ իսկ պատճառով աշխարհում ընդունված չի այդ փոխարեն։ Դոկտոր Սուրեն ջան, իսկ ռոբոտների կողմից վիրահատությունները են արվում հիմա, ինչպես եք գնահատում, օգտակար են, վտանգավոր են։ Վտանգավոր չկա, քանի որ չեմ կարող ասեմ այսօր, եթե ինչ որ սարքավորում արտադրվում է բժշկական ոլորտում եւ ստանում է համապատասխան լիցենզավորումը, կարա վտանգավոր լինի։ Չէ, վտանգավոր լինելու հարցը չի, բայց եկեք օրինակ բերեմ։ Նայեք, ռոբոտները շատ խելացի են այսօրվա դրությամբ, այսինքն շատ հնարավորություն ունեն անելու, բայց փափկությունը դեռ չեն կարողանում տարբերեն, այսինքն կարան գույները տարբերեն, կարան տեսքը տարբերեն, կամ ինչ-որ կարան շատ բաներ կարողանում են հաշվեն կամ սովորել անգամ, բայց այդ փափկությունը, որ մարդու մատը կարա զգա, ինչքան, այսինքն փափուկ է կամ գոշտ է, ինչքան պետք է ուժ տա, դա մեր վիրահատության համար այդքանով է կարևոր, քանի որ մենք աշխատում ենք մազի հետ, մազի հետ էլ չէ, մազարմատի եւ մի քիչ փափուկ հուսված, որը որ մազարմատի կողմն է, եթե մենք շատ սխմենք այդ մազարմատները, այդ մազարմատները բնականաբար կմահանան, եթե ճիշտ տեղում չբռնվի այդ մազարմատները եւ ճիշտ չտեղադրվի մաշկի մեջ, այդ բոլորը ոնց որ գապ ունի։ Եկեք պատկերացնենք, այսօր մենք ունենք թփելու ապարատ, print կոչված, չէ, եւ ունենք ձեռքով նկարիչ,
Բնականաբար ձերքը ավելի ավելի շատ կարա այստեղ օգնական լինի, քան դե ռոբոտը։ Ռոբոտները ճիշտ է, այսօր կարողանում են վիրահատությունը իրականացնել։ Ես որպես բժիշկ ավելի ճիշտ կգտնեմ եւ ավելի հեշտ կգտնեմ, ես ոնց որ չաշխատեմ, նստեմ, հետեւեմ ռոբոտի աշխատանքը, բայց իմ փորձից եւ նույնիսկ իմ պրոֆեսորներ, ովքեր որ իրանց հետ կապի մեջ եմ, ինչ որ ես եմ տեսել եւ իրանք են պատմում, հաջողության գործակից է իշնում ռոբոտների բարով։ Ձերը եթե 97 է։ Այո, մենք 95-ից 97 հաջողության գործակից ունենք։ Ռոբոտի դեպքում նախ եւ առաջ խտություն է իշնում, ինքը այդ խտությանով չի կարա աշխատի ինչպես մարդը, եւ հաջողության գործակից է մինչեւ 70%։ Դա ճիշտ է, գովազդային ոլորտով մինչև կարող է ասեն 100% ինչ-որ հաջողության գործակից կա, բայց իրականում ես իմ փորձից եմ պատմում, այսպես չի, այո, ռոբոտները իրականում գարան ապագա ունենան, բայց այսօրվա դրությամբ դեռ մենք չունենք այսպիսի ռոբոտ, խտությունը ապահովի, հաջողության գործակիցը ապահովի եւ ամբողջական լինի ոնց որ օտոմատ կամ։ Դոկտոր ջան, մենք ունենք հեռախոսազանգ, սիրելի հեռուստադիտող, դուք լսում եք մեզ։ Այո, եթե դուք հարց ունեք դոկտորին, համեցեք։ Ես իմ հարցը ծովելի ամնա։ Այո, ես նայեմ հեռուստացույցով, խոսում եմ արդի մասին։ Այո։ Ես ուզում եմ հիմա մեր կանանց համար ինչ կարող եմ խոսել։ Արդյոք անում են կանանց մազաթափության համար։ Այո։ Շնորհակալություն, շատ շնորհակալ ենք։ Շնորհակալություն հարցի համար։ Այո, կանանց մոտ էլ կա մազաթափության, եթե թղամարդկանց մոտ դեսկի սերեբումա անդրոգեն ալոպեշիա կամ անդրոգեն մազաթափությունը, կանանց մոտ դա առաջին աստիճանում շատ մի քիչ դժվար է ճիշտ ախտորոշում է։ Կանանց մոտ հիմնականում պետք է ճիշտ ախտորոշում դերվի, դա կարա լինի հորմոնային, երբեմն ավելի շատ կանանց մոտ կարա լինի նյարդային մազաթափություն, երբ որ դա լինի անդրոգեն ալոպեշիա, այդ պարագայում մազի փոխպատվաստումը հնարավոր է անել, եւ մի շարք այլ խնդիրներ, եկեք չմանրանամ, բայց եթե կան խնդիրներ կանանց մոտ, եկեք անպայման կոնսուլտացիա, կոնսուլտացիայի ընթացքում կամ խորհրդատվության ընթացքում մենք ճիշտ ախտորոշում դնենք, ճիշտ ախտորոշման դեպքում կարելի է մտածել բուժման մասին, երբեմն շատ հեշտ կարելի է դա բուժել, երբեմն կարելի ասել անբուժելի կարա լինի, երբեմն չեմ ուզում բան ասեմ, այսինքն դուք պատվաստեք, բայց չափրին։ Չէ, նայեք, օրինակի համար կան կանանց, որևոր դարիներ չեն բուժել մազաթափությունը, դա հիմքը եղել է հորմոնալ, այսինքն հորմոնային, հորմոնալ խախտում է եղել, այո, մազարմատը քայքայվել է եւ մազի խտությունը այդ աստիճանի չի, որ մենք կարողանանք տեղափոխենք, այն ինչպես որ ես նշեցի, մազի փոխպատվաստում է, մենք այդ ընթացքում նոր մազ չենք հայտնաբերում, մի տեղ որևոր մազերը գլխամաշկի մի հատվածում որևոր խտությունը ավելի բարձր է, մազերը մենք տեղափոխում են այլ հատվածում, որևոր դրա գարիք է ունի, եթե մարդը առաջին քայլում չունի բավարար խտությամբ մազարմատի եւ մազախտությամբ, այդ պարագայում մենք չենք կարա դա տեղափոխենք, կանանց մոտ երբեմն հորմոնալ խնդիրի պատճառով ընդհանուր մազերի խտությունը իջածած կլինի, ու ել դուք էլ չեք կարողանում, չէ, հնարավոր է բուժել ժամանակին, չէ, հորմոնալ ֆոնը երբեմն ես ուղարկում եմ համապատասխան էնդոկրինոլոգների մոտ, իրանք բուժում է ավարտելուց հետո, հետո մենք աշխատում ենք մազի որակի վրա եւ վերականգնման վրա, դա համար եմ ասում, չկա տենց բան, որ ես այսօր հայտարարեմ հերուստացույցում, ասեմ կանանց համար բոլորի մոտ կարելի է այսպես ինչ որ մոտեցում։ Եվ մնաց մեկ հարց, հերուստադիտողը մենք գիտենք Միացյալ Նահանգներից է զանգահարում, այդ խորհրդատվությունը ասում եք եկեք կոնսուլտացիայի,
խորհրդատվությունը տեղում պետք է լինի, դուք տեղում պետք է զննեք, տեսնեք, թե նկարով, թե խոսելով, այսինքն հեռաձայնով, տեսակապով։ Ասեմ ձեզ, այս մենք մի կողմից կարելի ասել COVID-ը դերական դերական բան դրեց մեր գոնե բժշկական տեսանկյունից։ Մենք այսօր ովքեր որ Հայաստանում չեն գտնվում, կարելի է կարան կապ հաստատեն մեր հետ եւ մենք կարանք սոցիալ կապնվենք, այսինքն դա կլինի, ասենք Viber-ով, WhatsApp-ով կամ այլ ինչ-որ կապ կարելի հաստատել, տեսազանգով եկեք, ասեմ ես, տեսազանգով էլի չեմ ասում 100% անոս հնարավոր է դա ախտորոշել, բայց հիմնականում կարելի է հասկանալ ինչա կատարվում։ Եվ երբ որ այցելում են Հայաստան, եւ ես մի անգամ մենք արդեն տրիխոսկոպով կամ միկրոսկոպով կզնենք եւ կնայենք մանրամասը։ Ինչ երկրներից ձեզ դիմողներ են եղել։ Հիմնականում ասեմ ձեզ, Ամերիկայից շատ մարդիկ են այցելել, Ֆրանսիայից, Գերմանիայից։ Հիմնականում հայեր են, թե ձեր մասին դուք ինչ-որ մեծ կլինիկայի, ես որքան գիտեմ, դուք մեծ համակարգի մաս եք։ Այո, այո։ Ասեմ ձեզ, United Hair Clinic, հա։ Այո, United Hair Clinic-ը Ամերիկայում գտնվող մեր բրենդն է, Հայաստանում Երևան Hair Clinic գոշված կլինիկն է, այսինքն մեր անվանումն է։ Մենք ունեցել ենք տարբեր երկրից հայեր, բայց նույնիսկ ունեցել ենք արտասահմանցիներ, ովքեր որ այցելել են, բայց էլի կապ են ունեցել հայերի հետ, այսինքն ինչ որ ընկերներ են ունեցել, իրենց միջոցով են իմացել։ Այո, մենք այդքան դեռ Հայաստանը առաջին երկիրը չի համարվում մազի փող պատվաստում է աշխարհում, ես չեմ նշում ինչ երկիրը, բայց այսօր եթե դուք անգամ որոնեք ինտերնետում կտեսնեք, որ մեր հարևան երկիրները ավելի առաջ են այդ ոլորտում, դե ոչ թե միայն մազի փող պատվաստման մեջ, այլ բժշկական տուրիզմով ավելի ուժեղ են աշխատել կան մենք։ Ես այսօր ուրախ կլինեմ, որ մեր կլինիկաները, մեր բժիշկները աշխատեն այդ ուղղությամբ, քանի որ դա ոչ թե միայն բժշկական ծառայություն է, մեր երկիրը բարելավման համար եւ ճանաչելու համար աշխարհին, որ Հայաստանը որտեղ է գտնվում եւ ինչ հնարավորություններ ունի որևէ օգնակար միջոցներից մեկն է։ Դոկտոր ջան, եւս մեկ հեռախոսազանգ փորձենք ընդունել։ Այո, սիրելի հեռուստադիտող, ես միացրել եմ ձեր։ Ալո, ցավում եմ, հեռանում եք հեռախոսից եւ ես չեմ կարողանում ընդունել զանգը։ Ձեզ տրվող հիմնական հարցերի մասին եկեք խոսենք։ Առաջին հարցը, որ շատերը հարցնում են, սա է, որ օրինակի համար մի հատ վիրահատություն այս հարկավոր, դե քանի հատ, կամ առաջինը սա է, ասեմ ձեզ, դա գախված է ճակատության տարածքից, աստիճանից, ինչքան մազերը թափված է, մազերի բնույթից, մի խոսքով մինչև կոնսուլտացիա չկաք, մինչև խորհրդակցություն չեն ունենք, մինչև ես մոտիկից չզնեմ ձեր գլխամաշկը, ձեր մազերը եւ մազաթափության աստիճանը, այդ հարցին պատասխանելը մի քիչ սխալ կլինի, այսինքն էլի եմ կրկնում, չունենք որևէ միջոց, չունենք որևէ լուծում, որ մենք կարողանանք բոլորին առաջարկենք։ Կա խնդիր, պետք է գտնել խնդիրը ինչից է եւ կա լուծում։ Լուծումներից մեկը կարա լինի վիրահատությունը, բայց բոլորին դա մենք չենք կարա առաջարկենք, դա պետք է հաշվի առնեն։ Երբեմն գալիս են, ասում են, ինչու ես օրինակի համար չեմ կարողում մազի փող պատվաստման, ենթակա չեմ, ես չեմ կարա գնամ վիրահատությամբ, կան այնտեղ նրբություններ, չմանրանամ, բայց շատերին տվում է, որ մազի փող պատվաստում է այսպիսի ինչ որ վիրահատություն է, ոնց որ ինչ որ մենք արհեստական մազեր ենք ավելացնում, չէ, դա բնական մազ կրակել, իրենց թվում է, որ երևի թե ուրիշ տեղից ինչ որ մազ ես վերցնում եւ
մազես կրակում։ Շատ թեթև են նայում, երբեմն պատկերացնում են այդ տարտիշ գոշված աղջիկների մոտ, որ գնում են արհեստական տարտիշ են կպսնում կլեյով կամ ունենում, գիտեն, որ մազի փող պատվաստում էլ այսենց ինչ-որ թեթև վիրահատություն է, ասեմ ձեզ, ճիշտ է, մենք խորը հուսվածքների վրա չենք աշխատում, բայց բավականին երկար ժամանակ է տվում մեր վիրահատությունը, 8 ժամ մոտավորապես, 6-ից 8 ժամ տևելու է, ու ասեմ ձեզ, ես կարամ հեշտությամբ ասեմ, որ դա թեթև վիրահատություն չի համարվում, ճիշտ է, ծանր չի, բայց թեթև հետևանքներով ծանր չի, հետևանքներով ծանր չի, բայց ընթացքը դժվար է, քանի որ ամեն մի մազը պետք է առանձին վերցնենք եւ դեղադրենք, դա ժամանակատար process է, ու ընթացքում էլ պետք է դասավորենք, քանի որ շատերը գիտեն, որ բոլոր մազերը իրար նման են, բայց մի մազ արմատից կարող է մինչև 4 հատ մազ աճի, իսկ մենք ունենք սկզբունքներ, օրինակի համար առաջին գծի վրա պեչի է մազերը օգտագործենք, որևոր 4 հատ մազ աճում մի մազ արմատից, մի հատանոց գրաֆտները պետք է օգտագործենք, այսինքն մենք վերցնելու ենք մազ արմատները, դասավորում ենք և դեղադրում ենք այդ հատվածում, որը որ դրա կարիք է կա։ Եվ աշխատում եք ընթացքում էլ չկորցնել, այսինքն չսպանել այդ վերցրածը։ Այո, ասեմ ձեզ, շատ կարևոր է փորձը այդ վիրահատության մեջ, ես պետք է նշեմ, փորձը շատ կարևոր է, քանի որ երբեմն վերցնելուց և դեղադրելուց կարելի ասել մազ արմատը կարող է վնասվի, և ճիշտ է, դուք տեսնում եք տեղադրված մազ արմատը, բայց այդ մազ արմատից մազ չի աճելու։ Երկրորդ հարցը, որը որ շատերը ինձ նվում են և դալիս են, ես ունեմ մազաթափություն, հնարավոր է առանց վիրահատության դա լուծել կամ առանց վիրահատության ինչ-որ մազեր ես հետ բերել։ Նայեք, անդրոգեն ալոպեշյան, ես ձեզ ասեցի, եթե անդրոգեն ալոպեշյա կամ անդրոգեն մազաթափություն, այդ թղամարդկանց դասական մազաթափություն, դիմային հատվածից, որը որ է սկսվում, արդեն տարածվում է դիմային 3 հատվածի վրա, այս հատվածների վրա, ես ցույց տամ, երևի ավելի ճիշտ կարող ենք իրար հասկանալ, այդ պարագայում կարելի է դեմը առնել, բայց մեզոթերապիա, պլազմոթերապիա, ցանկացած կախարդական պայթիկ էլ չի կարա այդ մազերը հետ բերի, այսինքն փորձը ցույց է տվել, կան միջոցներ, որը որ կարելի է բարելավի մազերը հետ աճեն, բայց հենց որ դուք դատարացնեք այդ միջոցները կամ այդ տեղերը կամ այդ լասիոնները, արդեն մազերը եւս մի անգամ տապելի է։ Մեր զրույցի սկզբում դուք ասացիք, որ մեկնում եք հաճախ և ասացիք, որ վիրահատությունների եք մեկնում, այսինքն ձեզ հրավիրում են այլ կլինիկաներ, այլ երկրներ վիրահատության, այդ մասին ևս ձեր պրակտիկայի մասին եմ ուզում ավելի մանրամասն ձեր որպես վիրաբույժի։ Նայեք, մազի փող պատվաստում է, ես սկսեմ այդ դեսանգյունից, իրոք մի աշխարհ է, մի առանձին աշխարհ է, ես Հայաստանում էլ եմ սովորել, ունեմ լավ դասախոսներ և պրոֆեսորներ Հայաստանում, ովքեր որ հիանալի դասախոս են եղել ինձ, բայց ցավոք սերտին կարելի է ասել Հայաստանում դե ժողովուրդ է, դե մեծամասնություն է, եկեք չասեմ բոլորը, չգիտեն մազի փող պատվաստման մասին, մազի փող պատվաստումը պահանջում է թիմ, քանի որ խոսքը չի գնում մի հատ, երկու հատ, հազար հատ, 2000 հատ, հազարավոր մազ արմատներ պետք է առանձնանա, դասավորվի և տեղադրվի, տեղադրելուց առաջ էլ պետք է ոնց որ այդ դիրքը որոշենք, որ որտեղ ավելի շատ խտությամբ աշխատենք, որտեղ միջին, համապատասխանացնենք իրական բնական մազազասկույտին, դա շատ աշխատանք է պահանջում, ու թիմ, այսինքն թիմային աշխատանք է պահանջում, այսօր
աշխարում գործոն ունեն մարդիկ, ովքեր որ վերապատրաստվում են դրա համար, որ մազի հետ աշխատեն, քանի որ մազի հետ աշխատելը ունի իր սկզբունքները, դե միկրոսկոպի տակ, դե առանց միկրոսկոպով դուք պետք է այդ ոնց որ փորձը ձեռք բերեք։ Ես այո, Իտալիայում աշխատել եմ, Գերմանիայում մասնակցել եմ, Երևանում էլ դե իմ քինիկայում էլ եմ աշխատում, այո, տարբեր երկրներում գնում եմ եւ մասնակցում եմ, այո, թիմի անդամ եմ, ես ունեմ, այո, ասում են արդեն խմբականակը հիվանդների հավաքել ենք, իրար հետեւից վիրահատություններ են, այո, մենք աշխատում ենք նույն սկզբունքներով Իտալիայում, Միլանում, բայց այնտեղ արդեն իմ թիմը ոնց որ իտալացիներ են, բնականաբար արժեքը ավելի բարձր են, դե բարձա ինչի համար, եւ Հայաստանում էլ իմ թիմի անդամները դերսից պետք է իրավելեմ, չունենք այսօր Հայաստանում, ցավոք սերտին չունենք այսօր մարդիկ, ովքեր որ վերապատրաստված լինեն մազի հետ աշխատելու։ Իսկ եթե ձեզ հիմա լսում են եւ ասում են, ես ուզում եմ մասնագիտանամ, իրենք կարող են դիմել ձեզ եւ դուք վերապատրաստեք, պատրաստեք, ասենք եթե չկա, նշանակում է տեղը ազատ է։ Տեղը ազատ է, բայց ժամանակատար process-ն է, այսինքն տենց բան չի, որ այսօր իրանք կսկսեն, մյուս ամիս դառնան մասնակից։ Առնվազն մի տարի պետք է աշխատեն այդ ուղղությամբ ու դա պետք է հաշվի առնեն, դա նեղ մասնակցություն է, մազերի հետ աշխատելը պետք է անպայման համբերություն ունենա։ Շատերը դիմում են այսօր, գալիս են, այն ինչ որ դրսի ծայրերում, գիտեն որ լավ, շատ հեշտ է, գալիս են, մի օր անգամ ունեցել ենք ինչ որ մեկը, մի ժամ չի կարողացավ աշխատի, ասես ես չեմ կարա արդեն։ Շնորհակալություն, մենք ավարտում ենք վերջին իմ հարցը, որ դեպքում եք դուք խորուրդ տալիս, որ մարդիկ դիմեն, մարդիկ ասում են համազը սթափվում են, նյարդայնանում են, հուզվում են, ընկճվում են, բայց չեն գալիս, գալն է դժվար, թե դիմանալն է դժվար, չգալն է դժվար։ Քանի րոպե ես ժամանակ ունեմ, մեկ րոպե, լավ, ասեմ ձեզ, մենք կոնսուլտացիան կամ հարցազրույց է կամ խորհրդակցություն է անվճար ենք սահմանել, որ դուք այցելեք, ցանկացած փոփոխություն, եթե զգում եք ձեր մազերի հետ կապված, այցելեք, ի տոկում, ի վերջում մենք կարանք ասենք ոչ մի խնդիր չկա, ամեն ինչ նորմալ է, դուք էլ արդեն վստահաբար կարաք ասեք խնդիր չկա, բայց այցելեք, մի վախեցեք բիժիշկին այցելելուց, մենք այդ իսկ պատճառով էլ անվճար ենք սահմանել մեր խորհրդակցությունը, որ դուք այցելեք, կոնե այցելեք և իմանաք խնդիրը ինչումն է։ Ես շատ շնորհակալ եմ։ Ձեզ էլ շնորհակալություն։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, նաև ձեզ, որ լսում էիք մեր այսօրվա հյուրին, պլաստիկ վիրաբույժ, տրիխոլոգ, Երևան ՀԵՖ կլինիկայից, Սուրեն Բետոլային, զրուցավար մեր Գայան Առաքելյանը, բարին ձեզ։